Ազգային անվտանգության ծառայությունը Հայաստանի պետական համակարգում գործող ռուսական գործակալների մասին դոսիե կենտրոնի բացահայտումների հիման վրա քրեական գործ չի հարուցել։ Այս մասին Factor TV-ին հայտնեցին ԱԱՑ քննչական դեպարտամենտից, սակայն այլ մանրամասներ չհայտնեցին։ Հիշեցնենք, 2020 թվականի սեպտեմբերի 18-ին դոսիե կենտրոնի հրապարակած հետաքննության համաձայն Հայաստանի գրեթե բոլոր պետական կառույցներում, ինչպես նաև հասարակական կազմակերպություններում կան ռուսական գործակալներ։ Հետաքննության մեջ հիշատակվում են նաև Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի, Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծարուկյանի, ինչպես նաև ԱԱՑ նախկին ղեկավարների Կարլոս Պետրոսյանի եւ Արթուր Վանեցյանի անունները։ Ըստ դոսիեի, ՌԴ նախագահ Պուտինի վարչակազմում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին օպերատիվ մականուն են տվել «Մորուկ» եւ հատուկ ուշադրությամբ հետևում են նրա ամեն մի քայլին։ Դոսիեն պնդում է նաև, որ Փաշինյանի մասին Կրեմլին տեղեկագրեր է ուղարկում ևս մեկ աղբյուր, որը հանդես է գալիս թեկնածու օպերատիվ ծածկամբ։ Դոսիեի բացահայտումների շուրջ 5 ամիս անց Հայաստանի ԱԱՑ-ն որևէ պարզաբանում չի ներկայացրել։ Արդյոք Հայաստանի հատուկ ծառայության ղեկավարները Կրեմլի գործակալներ են, կամ ով է Փաշինյանի մասին Կրեմլին տեղեկություններ փոխանցող թեկնածուն։ Ի դեպ, ԱԱՑ-ն անպատասխան էր թողել Factor TV-ի հարցը, արդյոք հայտնի է, թե ով է թաքնված թեկնածու ծածկամբան տակ։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության այս օրինակ լրությունը տարակուսելի է կառույցի նախկին տնօրեն Արգիշտի Քյարամյանի այն հավաստիացումների ֆոնին, որ հատուկ ծառայությունը դոսիեի հրապարակման մեջ առկա փաստերը կարժանացնի պատշաճ քրեա իրավական գնահատականի։ Թեև Արգիշտի Քյարամյանը Factor TV-ի հարցին ի պատասխան 2020 թվականի սեպտեմբերի 21-ին հայտնել էր, որ գործում առկա փաստական տվյալ ների ուսումնասիրությունը մեկնարկել է, այնուամենայնիվ նրա հայտարարությունից մի քանի ամիս անց անգամ քրեական գործ չկահարուցված։ Այդ հոդվածը ինքնին ամբողջությամբ իրենից ենթադրում է որպես հանցագործության մասին հաղորդում։ Այնտեղ չի սկսվելու նախաքննությունն կամ որևիցե հետազոտություն։ Ասելիք սենց դա է, որ իհարկե սկսվելու է բնականաբար։ Արդեն է սկսվել։ Արգիշտի Քյարամյանն արդեն ԱԱՑ-ի նախկին տնօրենի կարգավիճակում հրաժարվեց մեկնաբանել, թե ինչու դոսիե կենտրոնի իր կողմից հանցագործության մասին հաղորդում որակված զեկույցի հիման վրա քրգործ չի հարուցվել։ ԱԱՑ-ի պաշտոնական գրության բովանդակությանն էլ ծանոթ չեմ, ասում եմ ճիշտ չլինի, էլի ես պաշտոնական ԱԱՑ-ի գրությունը մեկնաբանեմ ԱԱՑ-ի աշխատակից չհամարվելով։ Այնուամենայնիվ Արգիշտի Քյարամյանը, որն այժմ քննչական կոմիտեի նախագահի տեղակալն է, շարունակում է պնդել, որ դոսիեի հետաքննությունը հաղորդում է հանցագործության մասին։ Դուք շարունակում եք դա այս զեկույցը համարել հաղորդում հանցագործության մասին, թե ոչ։ Ես ինչ ասել ասել եմ։ Ես երբեք իմ ասածներից հետ չեմ կանգնում։ Հստակեցնող հարցին, թե իր ԱԱՑ-ը տնօրեն լինելու ժամանակահատվածում դոսիեի գործով ինչ բացահայտումներ են եղել, Քյարամյանն ասաց, հրապարակմանը հաջորդել է պատերազմը, իսկ այդ շրջանում հատուկ ծառայությունը զբաղված էր այլ խնդիրներ լուծելով։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցը կարծում է, որ հատկապես հետ պատերազմյան շրջանում դոսիե կենտրոնի հետազոտությունը պետք է լիներ ԱԱՑ-ի ուշադրության կենտրոնում։ Իրավապաշտպանն ասում է, եթե լիներ քննություն, գուցե բացահայտ այդվեն դեպքեր, երբ Երևանից թշնամական երկրներին պետական գաղտնիք է փոխանցվել։ Իշխանությունը իր անգործությամբ եւ իշխանության տարբեր մարմիններ իրենց անգործությամբ արդյոք չեն հիմնավորում այն կասկածը, որ հետամուտ չեն Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության սպառնալիքների վերաբերյալ տեղեկությունների, հրապարակված տեղեկություններով քննություն չանելով և անպատիժ թողելով այդ գործունեությունը։ Արթուր Սաքունցը նշում է, եթե այլ երկրներում նման տեղեկություն տարածվեր նախկին բարձրաստիճան պաշտոնյաների վերաբերյալ, այդ մարդիկ որպես քաղաքական գործիչներ ոչ միայն կդառնային կենտանի դիակներ, այլև այդ երկրների գլխավոր դատախազությունները կհարուցեին քրեական գործեր։ Առաջի հարցը իհարկե պետք է ուղղել գլխավոր դատախազությանը, թե ինչու չի հարուցվել քրեական գործը։ Երկրորդը դրա հետ նույն այդ հարցադրման հետ կապված, թե արդյոք նյութեր նախապատրաստվել են, թե ոչ,
Եվ եթե պատրաստվել են, ապա որտեղ են այդ նյութերը եւ ինչ ճակատագրեր են արժանացել, եւ եթե նյութեր չեն նախապատրաստվել, ապա նույնպես Արթուր Սակունցը խնդրահարույց է համարում դոսիեի հրապարակմանը ոչ միայն իրավապահ համակարգի, այլ նաև ազգային ժողովի մոտեցումը։ Նախնդիր է տեսնում նրանում, որ որևէ խմբակցություն քննիչ հանձնաժողով ստեղծելու և հրապարակման մեջ տեղ գտած փաստերը քննելու նախաձեռնությամբ հանդես չեկավ։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն էլ ասում է, նախ պետք է հասկանալ, թե այդ հրապարակման հեղինակն ինչ խնդիրներ է ցանկանում լուծել և նոր միայն նշել, որ իրավապաններն անգործության են մատնված։ Ազգային անվտանգությունը, եթե այդ կարևոր տեղեկատվությունը ուսումնասիրել և գտել է, որ դրա իմաստ չունի դրանով զբաղվելը, ես ուզում եմ հավատամ այդ աշխատանքի այդ փուլի հավաստիությանը։ Քոչայրանն ասում է, Factor TV-ի բարձրացրած հարցն առաջիկայում պատրաստվում է քննարկել ԱԱՑ տնօրեն Արմեն Աբազյանի հետ։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի խոսքով էլ իրավապահ մարմինների խնդիրն է քննել, թե այդ հրապարակման մեջ Հայաստանի դեմ քրեա իրավական որևէ գործողություն կա, թե ոչ։ Եթե այնտեղ կան ինչ-որ ծածուկ տեղեկություններ, այս դեպքում նույնիսկ մենք տեսականորեն, ես կոնկրետ դեպքի մասին չեմ խոսում, այլ տեսականորեն այդպիսի իրավիճակներում շատ հաճախ նույնիսկ հատուկ ծառայությունները որոշակի տեղեկատվություն կարող են ճշտել, բայց չհանրայնացնել, հենց ելնելով հանրապետության, Հայաստանի հանրապետության և հանրության շահից, փորձելով այդ իրենց տիրապետած տեղեկատվությունը օգտագործել իրավիճակը հետագա վերահսկողության տակ պահելու Եվ այլն այդ գործողությունների համար։ Բադալյանը շեշտում է, եթե քաղաքական ուժը ներքաղաքական գործընթացներում աջակցություն է ստանում օտար պետություններից, ապա դրա բարոյական գնահատականը պետք է տան քաղաքացիները։ Հանրությունը այնպիսի արժեհամակարգային մոտեցումներ պետք է ունենա ներքին քաղաքականությանը, որ ներսում արտաքին աջակցության հարցեր լուծելու որևէ փորձ անող քաղաքական ուժ հենց սկզբից պատկերացնի, որ իր այդ փորձը շատ ավելի հակառակ և վատ էֆեկտ է ունենալու, քան փորձելու է լուծել ինչ-որ ներքին, քան օգնելու է լուծել ներքին ինչ-որ հարցեր։ Իրավապաշտպանները նշում են, որպեսզի Հայաստանում բացահայտվեն գործակալական ցանցերը, անհրաժեշտ է բացահայտել խորհրդային ԿԳԲ-ի շարքերում աշխատած անձանց անունները։ Արդյոք դա կլինի առայժմ բարդ է հետևություններ անել, հատկապես ներքաղաքական այս լարված իրավիճակում։